Այս ընտանիքին երբեմն օգնում է կնոջ մայրս, սակայն վերջիններս եւս հազիվ հոգում են իրենց կարիքները։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Ազարյանի հետ այցելությամբ Նարեկացի երիտասարդաց միությունը փոքրիկ նվերներ եւ գումարով փորձեց օգնել այս ընտանիքին, ինչը սակայն միայն մի որոշ ժամանակ կարող է թեթեվացնել նրանց հոգսերը։ Դժվար կացության մեջ եմ։ Գնացել եմ փայտը քաշանով եմ բերել։ Բերել եմ հմիկել ունեմ ողնաշարի պրոբլեմ։ Այս ընտանիքից շատ քիչ են տարբերվում երիտասարդաց միության ցուցակում տեղ գտած մյուս ընտանիքները։ Մարիամ Կոնինյանի երկու երեխաները ևս ունեն առողջական խնդիրներ, կրտսեր տղան, ով 7 տարեկան է տարապում է աուտիզմով, սակայն թե Վանաձոր քաղաքում եւ թե դրսում անվճար վերականգնողական բուժման աշխատանքներ չեն իրականացնում։ Տան անդամներից ոչ մեկը չունի մշտական աշխատանք, միայն հայրն է, ում վաստակած գումարը, սակայն կարող է բավարարել ընտանիքի միայն նվազագույն կարիքները։ Նման երեխեքի հետ աշխատելու հատուկ փորձով մասնագետներ են պետք, էլի ինքը իրանց հետ դժվար է։ Ես չեմ ասում, վատ են աշխատում, ուղղակի պետք է համապատասխան մասնագետներ, պրոֆեսիոնալ, որպես կարողանան գոնե երեխու հետ կոնտակտի մեջ մտնել։ Թեմակալ առաջնորդ Տերսեպո արքեպիսկոպոս Չուլջանի օրհնությամբ երիտասարդաց միության ձեռք մեկնիր բարեգործական ծրագիրը, սակայն շուրջ տարիա է, որի միջոցով այս ընտանիքներին կարող են օգնել բոլոր կամեցողները։ Գերը տխուր է, քանի որ մեր տրված հայտարարությամբ, որը որ կամեցել ենք գումար, սնունդ եւ այլ անհրաժեշտ պարագաներ հայթայթել, առավել շատ զանգահարում են եւ դիմում են ոչ թե նրանք, ովքեր որ ուզում են օգնեն, այլ նրանք, ովքեր որ ունեն օգնության կարիք։ Գևորգ Դերցյան, Միլենա Մանուկյան, Երկիրն այսօր Լոռի։